Եզդիական մշակույթի հանդեպ անկեղծ ասած սերս բավականին երկար տարիների վաղեմություն ունի, որտեղից հենց բուռն ցանկությունը առաջացավ, քանի որ պատմության քարոզիներում էլ հասկանում ենք, որ հայ ազգի հիմնական բարեկամը, հայ ազգի իրական բարեկամը եզդի ժողովուրդն է, եղբայրական մեր եզդի ժողովուրդն է, քանի որ հայերս ներկայացնում ենք շատ տարբեր ազգերի մշակույթեր, ռուսների, վրացիների եւ այլն, բայց առաջինը պիտի ներկայացնենք հենց եզդիականը, չենք ներկայացրել, իհարկե զարմանում եմ ինչի միջև այսօր չի ներկայացվել։ Այդ առաքելությունը ես ստանձնեցի, ես եւ խմբի գաղափարակից շատ անդամներ վերցրինք մեր ուսերին։ Անահիտը Ծիրանիծառ պարային խմբի հիմնադիրն ու գեղարվեստական ղեկավարն է։ Անահիտի եւ Ծիրանիծառ ստուդիայի այցեքարտը, ինչպես նաեւ ինքն է հպարտությամբ նշում, եզդիական ազգային պարերն են։ Ազգությամբ հայ է, բայց ասում է, խմբի բացման առաջին օրերից հարմար առիթի է սպասել եզդիական ազգային պարերը սովորելու եւ դրանք ներկայացնելու։ Խումբը ներկայացել է մի շարք միջոցառում փառատոնների, ասում է, հիմա մշակութային միջոցառումներին խմբին շատ հաճախ առաջարկում են հենց եզդիական ազգային պարերով մասնակցել։ Եզդիական պարերը վարակ են, ասում է Անահիտը, վարակվել է թե ինքը, թե խմբի սաները եւ թե սիրողական խմբի 50-ից բարձր տարիքային խումբը։ Երբ որ արդեն Ծիրանիծառ պարային ստուդիան հիմնադրվեց, Ղուկասավան համայնքում, Մասիսի գյուղերից է համարվում, այնտեղ բավականին եզդիական համայնքը մեծ էր եւ առաջին հիմնական աշակերտներս եղան եզդիներ, մոտավորապես թվով 15 կլինեին, որոնցից հետագայում մնացին նվիրյալները։ Եղավ մի միջոցառում աշխարհի գույները խորագրով փառատոն, որի շրջանակում պիտի ներկայացնեինք տարբեր ազգերի մշակույթներ եւ այստեղ արդեն կոպիտ ասած հարմար առիթը եղավ եզդիական մշակույթի վերհանման եւ հայկական բեմից ներկայացնելու ու այսպես սկսեցինք դիմել արդեն տարբեր եզդիների, ընտանիքների, որպեսզի նրանք մեզ օգնեն ավելի ճշգրիտ ներկայացնելու, որովհետեւ իմ առաջ ունեմ ես այսպիսի մի խնդիր դրած, եթե ներկայացնում եմ մշակույթ, մանավանդ ոչ հայ մշակույթ, պիտի խորապես ուսումնասիրեմ եւ լեզվի առանձնահատկությունները եւ մշակութային իրենց հագուստը եւ այլն, այնուհետ նոր անցնեմ արդեն իրագործմանը եւ բեմ հանելուն։ Աշխարհի գույները խորագրով փառատոնի ժամանակ եզդիական պարը պատվով բեմ բարձրացավ եւ հետագայում, այսպես ասեմ, զարգանալով ու զարգացնելով տարբեր բեմերից ներկայացվեց, հետո տարբեր մշակութային կամուրջ որպես, տարբեր կազմակերպությունների հետ համագործակցեցի ու եզդիական մշակույթն էին իրենք հենց միանգամից ուզում, որ ես ներկայացնեմ բեմից։ Այդպես ասեմ, Ծիրանիծառ պարային խմբի անցաթուղթը դառավ նաև եզդիական պարերը։ Պարացանկում սեփի, ղազղազ, գովենդ, քոչերի պարերն են։ Անահիտը ներկայացնում է մեզ դրանց բովանդակությունն ու խորհուրդը, ապա հագնում ազգային հագուստն ու ցուցադրում։ Սեփի, յակ, դուդու, սսե, սե 3, սեփի 3 ոտք, հա, այդտեղ հենց բառը ինքը բացատրում է, պարի անվանումն էլ բացատրում է 3 ոտք, 3 անգամ ոտքը թաթի հատվածը բերում ենք առաջ ու հետ զսպանակավոր շարժումներով։ Երկրորդ պարը կոչվում է ղազղազ եզդերենով, այստեղ կնոջը բնորոշող ավելի շարժումներ են, հա, սեթևեթանք, այս կողք գնացող, բայց էլի շատ խոնար, էլի շատ զուսպ ձևաչափով։ Ղազղազի ժամանակ էլի զսպանակավոր քիչ ավելի աշխուժ շարժում է, հիմնականում այս պարի մեջ օրոր շորորներն է, մարմնի դարձումներն է, աջ անկյունագծից ձախ անկյունագիծ եւ հակառակը, որտեղ ձեռքերի բռնելաձևը նորից ճկույտներից է, անդադար թեքվում են աջ ու ձախ։
բրենդը էլի միասնության խորհրդանիշ որպես ձեռքերի բռնելաձևը ճպույտներից, հա, հենց եզդիական բուն գովենդն է պահպանված այստեղ, որոշակի փոփոխություններ են կարել ձեռքերի հետ կապված։ Քոչերին էլի միասնականության պար է համարվում, էլի ռազմական պար է համարվում, առանձին դեպքերում կանայք չեն պարել, որովհետև ինքը ռազմական պար է համարվել, բայց այսօր փառք Աստծո նաև շարքին միանում են կանայք, վերջում նաև կնոջ կերպար եմ այստեղ առաջ բերել պարի մեջ գաղափարապես այսպես, աղջիկ է վերջում պարում, հա, պտտվելով անդադար աշխուր այդ քոչարի պարի հատվածը ցույց է տալիս աղջիկ, սա նաև եզդի կնոջ պայքարն եմ ես մտցրել այս պարի մեջ որպես բովանդակային կողմ, որովհետև այսօր շատ եզդի աղջիկներ պայքարում են նաև վաղամուսնության դեմ, հա, ուսման համար են պայքարում, որպեսզի ուսում ստանան։ Եզդիական պարերի շարանում Անահիտն ընդգրկել է ազգային 4 պար։ Դժվար է եղել դրանց օրինակելի պատմական ձևը ներկայացնող մարդու գտնել։ Իրեն պարային շարժումներով օգնել եւ դրանց խորհրդաբանությունը փոխանցել են եզդիական ընտանիքների տարեցները։ Անահիտը գտնում է, որ շատ կարեւոր է պահպանել այս մշակույթը, քանի որ այսօր եզդիական ազգային պարային համույթներ չկան։ Մշակույթի կրողը հիմնականում եզդի տարեցներն են, իսկ երիտասարդությունը չպետք է ձուլի իր ազգայինը։ Պահպանման խնդիր կա։ Առաջին ընտանիքը, որը ինձ օգնեց, հիմա ճիշտ ասած հորեղբայր եմ դիմում իրեն, Ֆաթո հորեղբայրս, ում այժմ էլ ջերմ բարևներս եմ հղում, իր ընտանիքը Էջմիածնի Ջրարփի գյուղից են իրենց ընտանիքը ինձ օգնեց ու բավականին թվով 6 ազգագրական եզդիական պարեր ներկայացրին ինձ, սովորեցրին հենց տան տարեցները, հետո ամբողջ ընտանիքով այսպես սովորեցրին ինձ եւ ես սովորեցրի խմբին։ Ինձ երբ որ սովորեցրին օրինակ եզդիական այդ ընտանիքում Ջրարփի գյուղում, այնտեղ ասեցին, որ կանայք աշխատում են պարել շատ զուսպ, արտահայտչականությունը քիչ ավելի պահված, հա, զսպված եւ խոհեմ, խոնար, այսպես ասած, եւ հիմնականում շարժումները հիմնականում կատարվում էր տեղում։ Իրար քիպ կպած, հա, շարժումները կատարվում էր տեղում եւ եթե տղամարդ կա կողքիդ, նաեւ հայկական պարերի մեջ է, եթե տղամարդ կա կողքիդ, կինը իրավունք չունի ձայնը բարձրացնի կամ այդ արտահայտչական հեյե գոռա եւ այլն, հա։
Ցավոք սրտի ասեմ, այսօր եզդիական այդպիսի խումբ, պարային խումբ գոյություն չունի, հիմնականում հա աղջիկների խնդիր է լինում, տղաների խնդիրը դե հասկանում ենք ինչից ելնելով, ինչքան որ ես տեսնում եմ, ինչքան որ հետաքրքրվում եմ եւ ինչքան որ հարցնում եմ, տեսնում եմ, որ այո, միայն հարսանիքների եւ առիթների ժամանակ այն էլ քոչերին եւ միայն գովենդը։ Այլ բարեր չեմ տեսել, հա, նաեւ նարեպարն եմ տեսել, եզդիական նարեպարն եմ տեսել, դրանից զատ այլ բարեր կամ չգիտեն, կամ գիտեն շատ տարեց են լինում, չեն կարողանում փոխանցել, ինչպես որ գրափարով այսօր ոչ ոք չի խոսում գրափարը գնաց մահացման, քանի որ լեզուն պիտի խոսվի, որ ապրի, նույնը նաեւ մշակույթն է։ Եթե չպահպանես, եթե չտարածես, չպրոպագանդես, բնականաբար մշակույթը կգնա ծերացման եւ ապա մահացման։ Անահիտն ինքնուրույն փորձել է գտնել ազգային տարազների ճիշտ ձևը։ Խմբում կա միայն մեկ եզդի՝ Ռոմանը, ով իր քրոջ հետ միասին օգնել է պարուսույցին ստանալ տարազների տարբերակը։ Եվ ընկեր Անահիտը շատ ողջավորությամբ էր ուզում ցանկանում եզդիական բառեր սովորել։ Ես էլ շատ ողջավորությամբ նրան համաձայնեցի նրան օգնել։ Եվ ես իմ քուրը օգնեցինք ընկեր Անահիտին, քանի որ հարսանիքների ժամանակ մեր եզդիական բառերն են պարում, ես որոշ բառեր գիտեի եւ իմ փորձով կիսվեցի ընկեր Անահիտի հետ։ Ինչպես են խմբի հայ երեխաները պարում եզդիական ազգային բառեր։ Շատ ողջավորությամբ են պարում եզդիական բառերը եւ ես էլ եմ շատ ողջավորվում եւ տեսնում եմ, որ իմ ընկերները եզդիական բառերը այսպեսի ողջավորությամբ են պարում եւ խորհուրդ եմ տալիս բոլոր պարողներին սովորել եզդիական բառերը, որովհետեւ շատ հաճելի է պարել եզդիական բառերը մեկտեղ։ Ապրես, դե հարի որ պարես։ Անպայման տակից լանչակի ձևով պիտի կապվի, հա, այս հատվածը սենց լինի, սա եզդի կնոջ հարսանեկան հենց գլխաշորն է եղել, բուն հարսանեկան գլխաշորը, սա եզդիների հենց գլխանոցներն են։ Մենք փորձել ենք նմանեցնել առայժմ մատչելի տարբերակով ձևը ստանալ, բայց մոտ ապագայում երևի թե մեկ ամսից արդեն կունենանք նաև սա։ Շրջազգեստի հատվածը պիտի դարսերով լիներ, հա, պլիսից յուբկաներ էր իրենք հագել, պլիսից յուբկաներ գունավոր չգտանք, հետո փորձեցինք միանման, քանի որ խմբակային ելույթ ունենալու, հա, միանման փորձեցինք անել ու ատլասից ստացանք սա։ Եզդիական ինքը գույները նաև սենց բարբառու գույների մեջ չէ եղել, կարմիրը գերակշռող հատվածն է եղել, հա, կանաչը ու այսպես գունավոր դեղինը հիմնական գույներից է համարվել։ Ինչպես նշում է, եզդիական եւ հայկական բառերը նմանություններ ունեն, սակայն չպետք է շփոթել դրանք։ Պարային փոքրիկ դետալներով անգամ դրանք միմյանցից հստակորեն զատվում են։ Եզդիական եւ հայկական բառերը հիմնված են հենց ոտքերի զսպանակավոր շարժումների վրա, ծնկածալերի վրա, այսպես ասեմ, բայց եթե մեկ փոքրիկ նյուանս, հա, փոխես, ինքը կդառնա այլազգի բառ։ Հայկական կողմի ընկալումով շատերը տեսնում են, ասում են, վայ, սա մեր գյովնդն է, վայ, սա մեր քոչարին է։ Ոչ, եթե դա եզդիական քոչերի բառն է, բնականաբար դա եզդիական քոչերի բառն է։ Եթե դա հայկական գյովնդն է, ուրեմն հայկականն է, եթե եզդիականն է, ուրեմն եզդիականն է։ Իրար կողքի ապրել են, հնարավոր է նմանություններ լինեն։ Պարային խմբի սաները պարուսույցի գլխավորությամբ պարային շարքը եզրափակեցին հայկական ժողովրդական պարով։